like a Genevieve. I think that she's so sweet. Մի քանի վայրկյան և թռչող մոտոցիկլետը անհավանական արագությամբ բարձրանում է վեր։ Աներևակայելի էքստրիմ, երբ օդում սեփական ձեռքով կառավարում ես արագությունն ու սլանում ուզածդ ուղղությամբ։ Թռնելու հենց նախապայմանը այն է, որ ինքը ջրի ճնշման հաշվին, այսինքն սկուտերի իր դուրս մղվող ջուրը ճնշման հաշվին, սա բարձրանում է օդ։ Թռչող մոտոցիկլետը վերջին մի քանի տարիների ընթացքում հասցրել է դառնալ ջրային իսկական էքստրիմ։ Անհավանական զգացողությունների սիրահարները բաց չեն թողնում օդում թռչելու հնարավորությունից։ Էդգարն իր անձնական ադրենալինի քաղցը բավարարելու համար չզլացավ թռչող սարքը բերել նաև Հայաստան, այն դեպքում, երբ աշխարհում դրանք հաշված են։ Ամբողջը տակից տուրբիններն է ավելացրած, ամբողջ բացի նրանց, որ ինքը շատ հզոր սկուտեր է, բայց ինքը ամբողջը տուրբիններով ավելացված է, դե մասում էլ հզորությունը շատ բարձր է։ Թռչող մոտոցիկլետը տարբերություն մյուս էքստրեմալ սպորտաձևերի անհամեմատ անվտանգ է։ Սարքն առավելագույնը օդում ճախրում է 30 մետր բարձրության վրա, սլանում ավելի քան 50 կմ/ժ արագությամբ։ Աննկարագրելի է դա, ես դրա համար մի խոսքով ասեցի կյանքի հաճույք է, շատը պետքա փորձեք երևի թե որ ավելի պարզ լինի։ Մոտոցիկլետի ղեկին նստելու համար հարկավոր է ֆիզիկական պատրաստվածություն և մոտոցիկլետից օգտվելու տարրական գիտելիքներ։ Այն բոլոր իմաստներով անվտանգ կարող է լինել, եթե նախապես խորհրդակցես մարզչի կամ մասնագետի հետ։ Ես շատ ինձ ապահով եմ զգում խի, որովհետև ամբողջ էկիպիրովկեն սա դուք եք կտեսնեք, ամբողջ էկիպիրովկեն կա, որով որ ինքը կարողանում ես արդեն իրեն դուք ես ապահով զգալ։ А мы не летать, а мы не летать. Охота. Թռչող մոտոցիկլետը որքան արագ բարձրանում է վեր, նույնքան արագ սուզվում է ջրի տակ և սրընթաց արագությամբ առաջ սլանում։ Թռչող մոտոն Էդգարը երկու բառով է նկարագրում՝ կյանքի հաճույք։ Երբ որ գալիս ես, վայրէջք ես կատարում, ամենահաճելի հենց տպավորությունը դա է, երբ ջրից պարզապես առանց ոչ մի ինչ որ ավելնորդ քաշքշուկի գալիս ես վայրէջք ես կատարում ափին, դա ամենահաճելի բաներից մեկն է։ Օդում թե ջրում մոտոցիկլետը սլանում է պահանջելով ադրենալինի մեծ քանակություն։ Ջրի ու ցամաքի էքստրեմիստները հույս ունեն մի օր թռչող մոտոցիկլետ լինի, որն արդեն երկինք կբարձրանա և օդային ճանապարհներ կանցնի։ Ամբողջ աշխարհում ցուցադրվում են նաև թռչող մոտոցիկլետների իսկական շոու հրավառություն։ Bring the action. Rock and roll, everybody, let's lose control. All the problem, we let it go. Light it up and let's let it blow, blow, blow. Արտակ Վարդանյան, Նորայր Շահբաթյան, Ժամը լրատվական։